Հայաստանի Հանրապետությամբ 22 դեկտեմբերի 2016 թվական քաղաք Երևան։ Երևան քաղաքի կենտրոն և ընդհանուր վարչական շրջանների իշխանության իրավասության դատարանը նախագահության դատավոր Մակյանի, քարտուղարության Խաչատրյանի, մասնակցությամբ Մեղադրով Պետրոսյանի, դուժողի ներկայացուցիչներ Հարությունյանի, Սարգսյանի, Իգիթյանի, Մարտիրոսյանի, հանրային պաշտպաններ Խչեյանի, Ջուվանովայի, Ոգոսյանի, պաշտպան Մապիկյանի, դրնված դատական նիստերում, դատական քննության արագացված կարգի կիրառման, քննելով քրեական գործընթաց մեղադրանքի, Հայ Հովհաննեսի Հովհաննեսյանի, Արման Գարեգինի Մխիթարյանի, Նարեկ Նուկզարի Սարգսյանի, Բարբեր Տարտակի Ավագյանի, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի 2-րդ մասով վճարեց. Հայ Հովհաննեսի Հովհաննեսյանի, Մեղավոր Ճանաչել, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված անձնագործության կատարման մեջ և նրա նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 3 տարի ժամկետով։ Հայ Հովհաննեսի Հովհաննեսյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը կանոնավորումը թողնել ամփոփող միջև դատավճիռ օրինական ուժի մեջ մտնելը նշանակված պարճի կրման սկիզբը աշվել 2016 թվականի հուլիսի 21-ից։ Արման Գարեգինի Մխիթարյանի Մեղավոր Ճանաչել, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված անձնագործության կատարման մեջ և նրա նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 3 տարի 6 ամիս ժամկետով։ Արման Գարեգինի Մխիթարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը կանոնավորումը թողնել ամփոփող միջև դատավճիռ օրինական ուժի մեջ մտնելը նշանակված պարճի կրման սկիզբը աշվել 2016 թվականի հունիսի 24-ից։ Նարեկ Նուկզարի Սարգսյանի Մեղավոր Ճանաչել, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ և նրա նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 3 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածի կարգով նշանակված պատճում հաշվակցել նախաքննության և դատական քննության ընթացքում Նարեկ Նուկզարի Սարգսյանի 4 ամիս 28 օր կանանքի տակ գտնվելու ժամկետը և վերջինիս նկատմամբ վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 7 տարի 7 ամիս 2 օր ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 70-րդ հոդվածի կարգով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել և սահմանել փորձաշրջան 3 տարի ժամկետով Նարեկ Սարգսյանի վարկակցի նկատմամբ դժվարությունը դնելով Հայաստանի Հանրապետության արտարադրության նախարարության պրոբացիայի պետական ծառայության համապատասխան ստորաբաժանման վրա։ Նարեկ Նուկզարի Սարգսյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը կանոնավորումը վերացնել և նրան անապահ ազատ արձակել դատականիստի դարիչում։ Արբեր Տարտակի Ավագյանի Մեղավոր Ճանաչել, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ և նրա նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 3 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածի կարգով նշանակված պատճում հաշվակցել նախաքննության և դատական քննության ընթացքում Արբեր Տարտակի Ավագյանի 4 ամիս 27 օր կանանքի տակ գտնվել ժամկետը և վերջինիս նկատմամբ վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 2 տարի 7 ամիս 3 օր ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 70-րդ հոդվածի կարգով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել և սահմանել փորձաշրջան 3 տարի ժամկետով Արբեր Տարտակյանի վարկակցի նկատմամբ դժվարությունը դնելով Հայաստանի Հանրապետության արտարադրության նախարարության պրոբացիայի պետական ծառայության համապատասխան ստորաբաժանման վրա։ Արբեր Տարտակի Ավագյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը կանոնավորումը վերացնել և նրան անապահ ազատ արձակել դատական իստի դարիչում։ Քրեական գործով որպես իրեղեն ապացույցներ ճանաչված երկրից հայտնան բերված 16-ած շշերը, 13-ած փայտերը, ընդհանուր 9 հատ մետաղյա խողովակները և անկյունակների կտորները, որոնք պահվում են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի ՀԿԳ քննության վարչությունում թողնել հիշյալ մարմնի մոտ, մինչև նույն դեպքի վերաբերյալ քննող քրեական գործերում վարում իրականացնող մարմինների կողմից վերջնական որոշում կայացնելու։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի տիպ 1032 զորամասի զինծառայողների անհատական պաշտպանության միջոցները, ռետինե 20 ռետինե մահակները երկու թափանցիկ վահանները, որոնք պատասխանատու պահպանության են հանձնվել ոստիկանության զորքերի տիպ 1032 զորամասի հրամանատարությանը թողնել վերջիններից տնօրինության։ Անբաստանյաններ Հայկ Հովհաննեսյան և Նարեկ Սարգսյանի հագուստները վերադարձնել դրանց, իսկ Արման Մխիթարյանի և Ալբերտ Ավագյանի հագուստները ոչնչացնել։
Հողմերը դատավճուղի ռոմանդակության և ընդհանրարման տեքստին կարվենցան ընդհանր դրանքվարկերից հետո դատականիստերի պարձանակություներին համապատասխան միշտորդություններին � Սատարանը գողցիքնությունը այդ առնարվատված նատականի ստպատանց տեսում։ Ասապեք կարնչշով։ Մեջիք։ Դավ է հիվայք։ Հավոշամ չսացում։ Ավեն միրոպանան մանաճանան։ Тибер, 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 Тибер